Բարևձեզ, փաստին շարունակում է իր աշխատանքը, ուղիղ կապ ենք հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ ինձ ուղեկիցն է քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, ում ես սիրով ողջունում եմ, բարևձեզ, շնորհակալություն լավերն ընդունելու համար։ Հայկ, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը օրեր առաջ նշեց, որ Թուրքիայի հանդեպ վերաբերմունքը պետք է ըստ էության փոխել, այսինքն պետք է վերանայել ընդհանրական վերաբերմունքը, որն այսօր առկա է մեր ազարակության շրջանում։ Կարճ Թուրքիան այլևս չպետք է դիտարկեն որպես թշնամի երկիր։ Դուք ինչպես ընդունեցիք այս հայտարարությունը։ Ի դեպ, պետք է նշել, որ այսօր արտաքին գործերի նախարարը անդրադառնալով այս դիտարկմանը նշել, որ որպես այդպիսին արտաքին դոկտրին մշակում են արտաքին քաղաքական երաժշտությունը և այդ մասին հայտարարում է վարչապետը։ Համեցեք։ Այնինչ արտահայտել է, ինչ ասել է Արմեն Գրիգորյանը, արտահայտում է իր ռեժիմի իրենց ռեժիմի կարծիքը պաշտոնական համաձայն որի տրամաբանությամբ ստացվում է, որ ցեղասպանությունից հետո 15 թվականի վերջերին կամ 16 թվականին հայ ժողովուրդը պետք է սկսեր պաշտել թուրք ազգին։ Եթե հիմա պատերազմից հետո սրանք փորձում են նվաճում ներկայացնել սահմերի բացումը, որը Հայաստանի կլանման, տնտեսական կլանման հաջորդ քայլն է լինելու, և գտնում են, որ հանուն դրա պետք է լիզել թուրքերի ոտքերը, թուրք-ադրբեջանական տանդեմի ոտքերը, ապա դա իրենք են այդպես գտնում Հայաստանում և Հայաստանից դուրս մարդիկ, որոնք գտնում են, որ դա դավաճանություն է, որ դա անասնականություն է, որ դա ուղղակի չգիտեմ ինչ է այլևս, բառ չենք գտնում այլևս։ Այնպես որ Արմեն Գրիգորյանի անձը բավական փոքր անձ է ռեժիմի մեջ, բավական վախկոտ երևույթ է առկա այս հանգամանքում, բայց իհարկե Արմեն Գրիգորյան արտահայտում է ռեժիմի և իր ղեկավարի հայացքները, դա անկասկած է։ Ինչ վերաբերում է արտգործնախարարին, ապա արտգործնախարարը նույնպես այդ ռեժիմի մասն է և չեր նշանակվի իր այս պաշտոնին, եթե ամբողջությամբ կոչված չլիներ կատարելու ռեժիմի հրահանգները և քաղաքական։ Եվ եթե այդպես է ասում, պարզ է, որ անգլենով ասված damage control-ի, այսինքն վնասը Արմեն Գրիգորյանի անկեղծացման կամ միգուցե ընդհանրապես զոնդաժի արդյունքում հասված վնասը որոշակիորեն մեղմացնելուն է ուղված արտգործնախարարի խոսքերը, այնուամենայնիվ դրանք դատարկաբանություն են, և ռեժիմը ուղղակի կուրս է վերցրել դեպի Հայաստանը Թուրքիայի վասալ, նախ այնուհետև շատ արագ նաև Թուրքիայի մաս դարձնելու ուղղությամբ, և սա չափազանցություն չէ, սա ցավոք սրտի մի ֆանտաստիկ սցենար է, որը արդեն իրականություն է դառնում։ Կներեք, բայց այս մասին խոսում է նաև Փաշինյանը, օրինակ երեք արմավելի մարզում նշեց, որ որքան մենք կշարունակենք համարել այս կամ այն պետությանը, ընդունյալ դեպքում հասկանալի է, Թուրքիային թշնամի, այնքան մենք ունենանք թշնամի, մենք պետք է փոխենք մեր վերաբերմունքը։ Ես ինձ համար ընդամենը հետաքրքիր է, որպես քաղաքագետ, դուք ինչպես եք նայում զուգահեռ այս իրականությանը և Տելեգրամյան այն ալիքների տեսանյութերին, որտեղ նվաստացնում են, ստորացնում են, անգամ սպանում են հայ ազգության հայ մարդկանց։ Տելեգրամյան ալիքներ պետք չի նայել հասկանալու համար, որ թուրքերն ու ադրբեջանցիները ունեն հազարամյա ծրագիր, ադրբեջանցիները չկային իհարկե հազար տարի առաջ, բայց թուրքերը կային, ոչնչացնելու Հայաստանը և ստեղծելու մեծ ուրան և ընդհանրապես թուրքական տարը դա տարածվող ծավալապաշտական տար է, որը հենց այդ մեթոդով է Ալթայից հասել մինչև Արևմտյան Հայաստան, Արևելյան Հայաստան և նաև Բյուզանդիա, և գրավելով Բյուզանդիայի մայրաքաղաքը սկսել գերտերություն դառնալու գործընթաց, որը մինչև դեր ասածը հասկանալու համար այդ կները պետք է խեք պատմության իմացություն, իսկ իմ ասածը ընդհանրապես աչք տեսողություն և վերջ։ Դե դուք խոսում եք ուրեմն այն մարդկանց մասին, որոնք ոչ ըստ ձեր բնորոշման խել ունեն, ոչ կարող են տեսնել, այսինքն հոգով կարող են տեսնել և մտքով կարող են տեսնել ու դրանից զրկված են, այդպիսի մարդիկ ես չգիտեմ, այդպիսի մարդիկ չեմ ուզում բնորոշում տալ, արդեն հասկանալի է ինչպիսի մարդիկ են։
Հիմա այս իրավիճակում այն ինչ լսում ենք Բարբաջանքի տեսքով, դա պարզապես թուրքական շահերի լոբինգ է Հայաստանում, դա պարզապես աստիճանաբար, դա միտված է աստիճանաբար հայ ժողովրդին, հայությանը եւ հայաստանցիներին սովորեցնելու, վարժեցնելու Հայաստանը Թուրքիա դարձնելու ծրագրի քայլերի հաջորդականությունը, ընդամենը եւ միայն։ Եթե կան մարդիկ, որոնք դեռևս առաջին նախագահի ռեժիմի ջանքերով ներդրված այդ դավաճանական գաղափարախոսությունը դավանում են, որ իբրև թե մեր գործողություններով է պայմանավորված թուրքական տարի վերաբերմունքը եւ գործողությունները մեր հանդեպ, ապա դրանց կարելի է բաժանել երկու մասի. Մարդիկ, որոնք այն աստիճան հիմար, տխմար եւ անհասկացող են, որ կարծում են, թե դա իրոք այդպես է եւ եթե հայերը սկսեն լիզել թուրքերի, ապա թուրքերը կսկսեն հայերին լավ նայել, հետեւաբար հայերն են մեղավոր, այդ տրամաբանությամբ ստացվում է նաեւ, որ ցեղասպանության հարցում էին հայերը մեղավոր եւ հայրենազրկման։ Իսկ երկրորդ խումբը դա այն խումբն է, որը շատ լավ ամեն ինչ հասկանում է, եւ ես կարծում եմ, որ այս ռեժիմի մեծամասնությունը շատ լավ ամեն ինչ հասկանում է, եւ այդ պարագայում ստիպած են կարձանագրել, որ այդպես խոսող, այդ թեզերը առաջ մող մարդիկ, որոնք այնուամենայնիվ գիտեն իրականությունը, ուղղակի դավաճաններ են եւ աշխատում են Հայաստանի պետությունների օգտին։ Թույլ տվեք կարճել ձեր միասած մտքից, ինչ ասել է թուրքերը լավ կնայեն։ Այդ խնդրումը բացել այս ձևակերպումը։ Ես սովակի արձագանքում եմ այն մտքերին, որոնք արտահայտել են երեք թե ուսապարկերը եւ թե նրանց առաջնորդը, եւ ենք ըստ էության առաջ են մղում այն թեզը, որը Տեր Պետրոսյանի ժամանակներից կա, որ եթե հայերը դադարեն որպես թշնամի դիտարկել թուրքերին, ապա թուրքերը կսկսեն քիրվայություն անել հայերի հետ։ Այս եղբայրություն, հարազատություն, տվյալ պարագայում բռնի սիրեկանության մասին է խոսքը գնում իհարկե։ Լավ, միթե դա հնարավոր է, փորձենք որևէ հիպոթեզական ինչ-որ պատկեր ստանալ, հա, համակերպություն, այսպես ասենք։ Դուք պատկերացնում եք, լավ, դուք չէ, տեսականորեն դա հնարավոր է Թուրքիայի հետ միևնույն տանիքի ներքո։ Մարդիկ պարզ ասում են, որ դուք պետք է մեռնեք, դուք պետք է չլինեք։ Մենք ձեզ սպանել ենք, պետք է սպանենք։ Տեսեք, ցեղասպանությունից հետո ինչպես են ապրում այն հայերի ժառանգները, որոնք մնացին Թուրքիայում ինչ որ հրաշքով բրդվեցին կամ մնացին, նրանք ուղղակի պարզապես մեծիվ մասամբ այլևս հայ չեն, կամ թերքացած են, կամ չեն ապրում, կամ գոյություն չունեն, այդ տարբերակով ճակերտների մեջ հնարավոր է ապրել, իհարկե հնարավոր է ապրել, որպես թուրք հնարավոր է ապրել, այո, բայց պահպանել հայկական ինքնությունը, մնալ հայ, շարունակել հազարամյակների ժառանգությունը ինքնության առումով այն ահռելի հաստությունը, որ մենք ժառանգել ենք, դա ուղղակի բացառված է։ Ինչի մասն է խոսքը, նորություն է, որ իրենք ջնջում են հայկական մշակույթը, հենց հիմա տեսեք ինչ են անում եկեղեցիների հետ, հուշարձանների հետ, հայկական հետ ընդհանրապես վերացնում են։ Ցեղասպանական մոտեցումը դա մոդուս օպերանդի է, այսինքն գործողության եւ գործունեության այսպես սովորական ձև է իրենց համար, հատկապես հայերի դեմ ուղված, եւ հայերը իրենց համար սպառնալիք են։ Կրկնեմ, այո, հնարավոր է ապրել թուրքերի հետ հաշտ եւ խաղաղ, եթե դու դառնում ես թուրք։ Ընդ որում այդ դեպքում էլ իրենց մոտ կա որոշակի սահմանազատում ներքին, երբ առանձին կոդեր են տալիս առանձին էթնիկ ծագում ունեցող արդեն թքածած ժամանակակից թուրքերին։ Այնպես որ գիտեք ինչ կա, ես կարծում եմ, որ օրինակ Հայաստանի ղեկավարության պես մարդիկ եւ ռեժիմի անդամների պես մարդիկ հանգիստ կարող են գոյատևել Թուրքիայում, ընդ որում ցանալ պետական թոշակ եւ այլն Թուրքիային մատուցած իրենց բացառիկ ծառայությունների համար։ Արտաքին գործերի նախարարը ընդամենը օգներ առաջ հայտարարեց, որ Հայաստանի դիվանագիտական կորպուսի համար շարունակում է ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը մնալ առաջնահերթություն։ Սա ինքնախապեյություն է, սա ինչ-որ ի՞նչ է սա։ Չէ, սա ինքնախապեյություն չէ, իրենք իրենց են խախտում, իրենք մեզ են խախտում։ Այսինքն արտգործնախարարը հրաշալի գիտի, որ ինքը ստում է։
բոլոր հասկացող մարդիկ շատ լավ գիտեն, որ դրանք ստում են։ Բայց ստում են սուտ ուղված է մեզ։ Հիմա մենք չենք կուր տալիս այդ սուտը, հասարակության մեջ մի հատված, որը իրենց դեռևս պաշտում է, աղուհացով է դիմավորում եւ այլն եւ այլն, այդ հատվածը իհարկե հավատում է դա եւ դա այդ հատվածին է ուղված նախև առաջ։ Լավ, կներեք, այդ հատվածը տեղյակ չէ, այսինքն այդ հատվածը ընդունում է, որ հնարավոր է համակերպություն թուրքերի հետ։ Մենք ինչպես ենք մտածում, ուցե մենք իսկապես ունենք արտաքին կուրս փոխելու անհրաժեշտություն։ Ինչ պետք է Մարտիրոսյան Հայկը կամ ինչ որ, չգիտեմ, Նիկո Փաշինյանը որոշեն, թե ժողովուրդը ուզում է քիվարություն թուրքերի հետ։ Ժողովուրդը չի ուզում, որովհետև ժողովուրդը չի կարող հազարամյակներ շարունակ մորթված լինել եւ ուզել։ Ես հասկանում եմ դուք ինչ նկատի ունեք, բայց պիտի հասկանանք, որ գործ ունենք այնուամենայնիվ շատ վատ երևույթի հետ, դա թմրած լինելն է, քնած լինելն է, դա հուսախապ եղած լինելն է, դա տգիտացված լինելն է հասարակության մի այսպես շոշափելի հատվածի, որը տասնամյակներ շարունակ վարված քաղաքականության արդյունք է, որը գագաթնակետին հասցվեց վերջին 3 տարիների ընթացքում, բայց ես չեմ կարող հավատալ եւ երբեւե դա չեմ ընդունի, որ ինքս հանդիսանում եմ մի ժողովրդի մաս, որը առնվազն 100 տարին մեկ ծայրահեղ բռնաբարության ենթարկվելով ցանկանում է ավելի եւ ավելի բռնաբարվել եւ պաշտում է իրեն բռնաբարողներին։ Այդպես չի, ես դրան չեմ հավատում, ես կարծում եմ, որ կա մի այսպես տականք զանգված, որի չափը չգիտեմ ինչպիսին է մեզանում հասարակության մեջ, եւ այդ տականք զանգվածը թրքասիրություն է քարոզում Հայաստանում եւ հավատում է թուրք-ադրբեջանական տանդեմի հետ եղբայրության հնարավորությանը։ Բայց դա հենց տականք զանգվածն է, դա հայ ժողովրդը չի, դա հայ ազգը չի, այո, հայ ազգը եւ հայ ժողովուրդը հիմա իրեն դրսևորում է ոչ իրեն պատշաճկերպով, հանդուրժելով այս ամենը, լռելով, հետևելով, տարերային կերպով փողոց դուրս չգալով եւ այս իշխանությանը չհեռացնելով, այո, դա ամոթ է, դա խարան է, որ մտնելու է պատմական դասագրքեր, եթե հայ ժողովուրդը մնա, բայց ես ամենևին չեմ կարծում, որ հայ ժողովուրդը այսօր եւ երբեւե համաձայնի այն ստոր դավաճանական գաղափարների հետ եւ կնդնի դրանք, որոնք քարոզում են, դա ուղղակի անհնար է։ Թրքասիրության գինը այդ ո՞րն է, դավաճանությունը, թե իսկապես զոր տնտեսական, տնտեսապես զոր Հայաստանը մնալը, թե սա էլ է միք։ Թրքասիրությամբ հնարավոր է ունենալ տնտեսապես հզոր Հայաստան, բայց տնտեսապես հզոր Հայաստան զուտ աշխարհագրորեն միայն, դա կլինի տնտեսապես հզոր Թուրքիայի մաս նախինում Հայաստան, այդ պայմաններում հնարավոր ունենալ թրքասիրության օգնությամբ իհարկե տնտեսապես հզոր Հայաստան, որտեղ եթե կլանում է Թուրքիան Հայաստանը, բնականաբար Հայաստանը դառնում է թուրքական տնտեսական շուկայի մաս եւ վերջ, ամեն ինչ ապխում է այդտեղ, օրինակ ինչպես Աբխազիան կամ Հայաստանը մոտ արաբաստանը, շատ տարբեր բաներ են, չի կարելի համեմատել այլ երկրների հետ, եւ ես չեմ ուզում ոչ Աբխազիայի օրինակին անդրադառնալ, ոչ Վրաստանի տնտեսական հարցերը քննարկել էստեղ, բայց այն ինչ կկատարվի Հայաստանում, եթե սրանց հաջողվի սահմանները բացել եւ այսպես կոչված կոմունիկացիաների ապաշրջապակում ունենալ, որը սրանք ներկայացնում են որպես հաջողություն, ապա մենք ունենանք հստակ Թուրքիայի կողմից ուղղակի շատ խելացի եւ շատ բարձր որակով ծրագրված Հայաստանի տնտեսական գրավում, որը կհանգեցնի ուղղակի Հայաստանի բացարձակ եւ անշրջելի գրավմանը, նաեւ բառացիորեն շատ արագորեն։ Մի քանի տարվա հեռանկարեք ասում, թե մոտ ապագայի։ Նայած ինչ տեմպերով իրենք կբացեն, նայած ընդհանրապես կներեք, ասենք ժողովուրդը ձայն տվեց եւ գործող իշխանությունը վերարտադրվեց։ Ընդհանրապես հունիսի 29-ին հավետնությունը Փաշինյանը եկա ու շարունակեց այդ կուրսը։ Չեմ հավատում, որ ռեժիմը կմնա այնուամենայնիվ այդ ընտրություններից հետո։ Եթե ինձ հարցնեք, ես կարծում եմ, որ առաջիկա ընտրություններից հետո, եթե իհարկե դրանք տեղի ունենան, միևնույն է, ինչ կառավարություն էլ որ ձևավորվի, ինչպիսի ազգային ժողով էլ որ ձևավորվի, դա ժամանակավոր է լինելու, շատ ավելի կարճ կյանք է ունենալու։ Ձեր կարծիքով կհաջողի
գործող ռեժիմի այս շեշտադրումներով հասարակության մեջ աջակցություն ստանալ, թե ոչ։ Մենք մի տեսակ, ինչպես դուք նշեցիք, անդարմացած վիճակում ենք, հա, եւ կարծես չենք հասկանում, ուր ենք գնում, ուր ենք գնանք, միևնույն է, ընդդիմությունը նախկին են, թալանչի են, սրիկա են, չենք գնում ցույցերին, մյուս կողմից էլ այնպես չի, որ ողջունում ենք իշխանությունը, մի տեսակ թամաշա ենք անում եւ ուր ենք գնում։ Տեսեք, կրկնեմ եւ հստակեցնեմ, այս ռեժիմը ունի որոշակի սատարում, որոշակի խմբերի եւ զանգվածների մոտ, բայց այստեղ կարեւոր է որոշակի խմբեր եւ զանգվածներ արտահայտությունը, դա ժողովուրդը չէ, դա հասարակությունը չէ։ Եվ պրոյեկտել այդ ամենը ամբողջ հասարակության վրա չի կարելի։ Մենք տեսնում ենք, որ կա ազգային տրամադրությունների աճ, մենք տեսնում ենք, որ կա գիտակցություն, որ ապազգայինի այլընտրանքը ոչ նախկինն է, ոչ ներկան է, եւ մենք տեսնում ենք, որ բան է փոխվում Հայաստանում այդ առումով։ Իրականում կարծում եմ, որ հայ ժողովուրդը ունի ինքնապաշտպանության եւ ինքնապահպանման բնաստ, որը գործել է դարեր շարունակ, հիմա շատ վիրավոր է մեր հասարակական գիտակցությունը, բայց ես չեմ կարող ապրել առանց հավատալու, որ մենք կինքնաբժշկվենք եւ կկանգնենք ճիշտ ուղու եւ ճիշտ ճանապարհի վրա եւ երկիրը հետ կբերենք այն կործանման ուղուց, որում մենք արդեն գտնվում ենք։ Ամփոփում ենք, աշխարից աղերսում ենք ճանաչել մեր վիշտը, մեր ցավը, մեր ցեղասպանությունը, եւ աշխարհը հետևում է, թե մենք ինչպես ենք ուզում բարեկամություն, եղբայրություն անել մեզ ցեղասպանողներից հետ։ Քաղաքագիտությունը բացատրություն ունի։ Ոչ, դա քաղաքագիտական տերմինով եւ ոչ միայն քաղաքագիտական տերմինով կոչվում է ապուշություն, դավաճանություն եւ անասնականություն։ Ուրիշ բան այսպես այդ բարդ ինչ որ տերմիններ, բարեր, ինչ որ հասկացումներ չէ։ Ասեմ ձեզ, որ այն ինչ տեղի ունեցավ պատերազմի ժամանակ, այն ինչ արեց այս ռեժիմը սեփական երկրի հետ, եւ սա իրենց սեփական երկիրը չէ, իրենց սեփական երկիրը Թուրքիան է, այն ինչ տեղի ունեցավ ժողովրդի արձագանքի մասով, իրոք աննախադեպ է քաղաքական առումով, աննախադեպ է մարդկության պատմության մեջ։ Երբևէ չի եղել նման տիպի իրավիճակ եւ պետության ղեկավարությունը գնա հստակ դավաճանության, իմ համոզմամբ դավաճանության, երբևէ այդպիսի բան չի եղել, եղել են տարբեր դավաճան կոլաբորացիոնիստ ռեժիմներ մարդկության պատմության մեջ, բայց նրանք դա չեն արել, որպեսզի սեփական հայրենիքը կործանեն, կանգնել են դավաճանության ուղու վրա, համագործակցել են հանցավոր ռեժիմների հետ, վնասել են սեփական պետություններին, բայց կարծել են գոնե, որ իրենք օգնում են իրենց երկրին։ Իսկ իհարկե սխալաբար են կարծել։ Իսկ Հայաստանի այս պարագայում ես կասկած չունեմ, որ այս ռեժիմը հստակ հավաքագրվել է թշնամական ճամբարի կողմից, ռուսական միջնորդությամբ եւ ոչ միայն սկսել է կարել հրամանները ռուս-թուրքական տանդեմի եւ անգամ գերազանցել է Ռուսաստանի պատվերը եւ արել է շատ ալի բաներ Թուրքիայի եւ Ադրբեջանի համար, քան որևէ մեկը կարող էր սпасել, իր արել է գիտակցված, դա իմ համոզմունքն է։ Եվ ուզում եմ ասել, որ այդպիսի դեպքեր համաշխարհային պատմության մեջ չկան եւ այդպիսի ղեկավարներ էլ չեն եղել եւ այդպիսի արձագանք էլ չի եղել ժողովրդի կողմից, կամ արձագանքի բացակայությունը ավելի շուտ, ինչը մենք հիմա տեսնում ենք եւ ինչին ականատեսենք լինում։ Սա ամեն առումով աննախադեպ է։ Ես սա շատ ամոթալի եմ ես համար։ Վերջին հարցը, ինչքան ենք անցնելու, ինչքան ենք դեռ տրվելու եւ ինչ ենք կարողացում, լավ, դուք որպես քաղաքացի ձեզ համար բարձ Հայաստանը, ի՞նչ է, ուզում եք գնա հստակ դառնա Թուրքիայի ինչ որ մի վիլա այդ մաս, այն ապատանության ինչ կոնսեպտ ենք մեզ համար նշել։ Բայց Հայաստանին տանում են այդ ուղությամբ, ուզում է ռեժիմը, ուզում է իշխանությունը։ Եվ հստակ դա է ուզում։ Այդ արտաքին քաղաքական կուրս ենք փոխում մենք գեոպոլիտիկ։ Ըստ էության ոչ, որովհետև 30 տարի այդ կուրսը պահպանվել է։ Կուրսի մեջ մեծ հաշվով ոչինչ չի փոխվել, պրոցեսներն են շատ արագացվել վերջին 3 տարիներին, վերջին 3 ամիսներին ամեն ինչ դարձել է ավելի լկտիաբար բաց եւ թափանցիկ։ Այսինքն
Դավաճանությունը դարձել է շատ թափանցիկ, բոլորը դա կարող են տեսնել, այնպես ինչպես տեսնում ենք ես եւ դուք։ Սա է միակ տարբերությունը, արտաքին քաղաքական կուրս ընդհակառակը չի փոխվել։ Եվ հենց արտաքին քաղաքական կուրսի փոփոխության մեծ կարիք կա, որովհետեւ այն կուրսը, որը եղել է 30 տարի, եղել է դրանից առաջ, ակնհայտորեն տապալված է։ Դա այն կուրսն է, որը մեզ հասցրել է այս օրի։ Եվ եթե լիներ արտաքին քաղաքականության կուրսի փոփոխություն, ապա դա կլիներ շատ լավ։ Ցավոք սրտի գնում է արտաքին քաղաքական կուրսի արկա կուրսի վերջին 30 տարիների կարծրացում։ Եվ մի մոռացեք հիշեցնեմ, որ դարձյալ թրքասիրությունը, թրքամոլությունը եւ թուրքերի հետ ընդհանուր հայտարար գտնելու մոլուցքը նրանց ոտքերը լիզելու միջոցով այդ գաղափարախոսությունը ներդրվել է Հայաստանի առաջին ռեժիմի, այսպես կոչված հիմնադիր նախագահի ռեժիմի կողմից եւ նրա օրոք։ Եվ այդ ուսը չի փոխվել։ Շատ կարճ, որն է ելքը, դուք նշեցիք ազգային դրամատիկությունների աճ։ Ելքը ազգային ուժերի, իսկական ազգային ուժերի, որովհետեւ նկատի ունեցիք, դաշտում ստեղծվել են եւ սկսում են գործել սևդո ազգային ուժեր, այսինքն կես ազգային կամ ազգայնական ուժեր, որոնք փորձում են ձայներ փոկել, տրոհել եւ թուլացնել իսկական ազգային ուժերին, իսկ իսկական ազգային ուժերը դրանք ազգային եւ ժողովրդավարական արժեքներ դավանող ազգային ուժերն են, այդ ուժերի օրակարգին ականջալու լինելն է, լուծումը նոր լուրջ արևմտյան դաշնակիցներ գտնելն է, որովհետեւ ներկա դաշնակցային համակարգը տապալված է, այն չի աշխատել, մեզ կերակրում են ստերով, թե Ռուսաստանն է Հայաստանի անվտանգության երաշխավորը, մինչդեռ Ռուսաստանը այսօր արդեն Հայաստանի վաճառքի երաշխավորն է, եւ անվտանգության երաշխավորը 44 օր չի ուշանում, 44 օրվա ընթացքում անընդհատ չի անում առաջարկներ, որոնք ճշնամուխտին են, չի բացահայտ հայտարարում, որ եւ ընդհանրապես չի մտածում այնպես, որ իր դաշնակիցը պետք է իր տարածքները հանձնի իր ճշնամուն, եւ չի տասնապատի կամ հարյուրապատի անգամներ կարևորում իր դաշնակցի ճշնամուն եւ դաշնակցում նրա հետ իրականում։ Անհրաժեշտ է արտաքին կուրսի քաղաքական փոփոխություն, պետք է ազատվել խորհրդային ժամանակներից ներծծված մեր ուղեղներում, ներծծված մեխված վախից եւ սարսափից եւ ատելությունից առարևմուտք, պետք է նայել, թե արևմուտքի դաշնակիցները ինչ վիճակում են եւ ինչ վիճակում են խորհրդային միության դաշնակիցները, հետագայում Ռուսաստանի դաշնակիցները, Ռուսաստանը իրականում դաշնակիցներ չունի էլ ըստ էության, բացի հետ խորհրդային 1-2 երկրներից, որոնք իրենք նույնպես այդքան էլ դաշնակից չեն, Ռուսաստանը ունի մեկ ծայրահեղ վասալ, դա Հայաստանն է, եւ այստեղ հակառուսականություն չկա, այստեղ կա օբյեկտիվ իրերի գնահատական։ Օրինակ ես Ռուսաստանի հետ հրաշալի լավ բարեկամական հարաբերությունների կողմնակից եմ, ես երբևէ չեմ ուզենա Հայաստանը ճշնամի լինի Ռուսաստանին, բայց այդ հարաբերություններին հնարավոր է հասնել միայն Ռուսաստանի լծի տակից դուրս գալով, դառնալով գործոն Ռուսաստանի համար, հարաբերություններ հաստատելով արևմուտքի հետ եւ ոչ միայն արևմուտքի հետ, նաեւ արևելքի հետ, այդ թվում եւ մերձավոր արևելքի, միջին արևելքի, այդ թվում եւ հեռավոր արևելքի Հայաստանի եւ մի շարք այլ պետությունների, եւ այդ պարագայում Ռուսաստանի հետ կարող են լինել իրականում լավ գործընկերային հարաբերություններ եւ դրանք կարող են զարգանալ։ Ներկա իրերի իրավիճակում Ռուսաստանը Հայաստանին վաճառելու է Հայաստանի ճշնամիներին։ Ամեն ինչ արդ գերեցիկ ասեցիք, մնաց կարգավորենք եւ լուծենք մեր ներքին խնդիրները։ Շնորհակալություն։ Դա նաեւ ներքին խնդիր է։ Շնորհակալություն։ Քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանն էր Միացյալ Նահանգներից, արդերի բարեկամներ, այսպիսին էր այսօր դիրքորոշումը, շնորհակալություն նաեւ ձեզ ուշադրության համար։ Thank you.